Մենք բազմից ենք անդրադարձել կորոնավիրուսից պաշտպանվելու եւ վարակից խուսափելու կանոններին։ Այսօր մենք հարցազրույց ունեցանք Նինոց Մինդայի դեղատան աշխատակիցների եւ բնակիչների հետ։ Որպես վիրուսային հիվանդություն համաճարակ արագ է տարածում, դրա համար իմ խորհուրդն է պանիկայի չենթարկվել։ Անընդհատ հեռուստատես չամ, մարդիկ հաղորդումները նշում են այդ բանը, որովհետեւ խուճապահարությունը ամենամեծ թշնամին է մարդկանց, զանգվածներին կամ ժողովուրդների համար, որոնք կարող են այդ պահին կորցնել իրենց և կատարել այն, ինչ անհրաժեշտ չի։ Բոլորը թող իմանան և գիտեն երևի, որ վիրուսը ընդամենը բացօդում ոչ կենդանի օրգանիզմի մեջ, դրսում նա մնում է 2-6 ժամ։ Ճիշտ է, ինչ որ մարդիկ ասում են մինչև 10 ժամ, 12 ժամ, բայց հիմնականում 6 ժամ է, դրա համար խուճապի ենթարկվել պետք չէ, անընդհատ հարկավոր է լվալ ձեռքերը օճարով, անտիսեպտիկներով, հեղուկ օճարով, խլորով կամ այլ անտիսեպտիկներով մշակել տան, դռների, մուտքերի բռնակները, շեմերը, օգտագործել սպիրտային նյութեր, մաքրելով իրենց ձեռքերը, քթի խորոչը, և այդ ամբողջ կոմպլեքսը պետք է կատարվի ամեն օր, ամեն ժամը 1, 2 ժամը 1, հիմնականում խորհուրդ են տալիս, ինչքան հնարավոր է շուտ-շուտ անել, որպեսզի հնարավոր վտանգներից խուսափեն։ Պետք չէ շատ մարդիկ, որ հավաքում են մինտեղ զանգվածներ, մասսա, այնտեղ պետք չէ իրար մեջ խիտ մտնել, հարկավոր է մի մետր հեռու խոսելու ժամանակ, այն մենք հիմա մենք իրար հետ խոսում ենք, խախտել ենք այդ պայմանը, մի մետր իրարից հեռու չենք, չնայած ես դիմակ եմ կրում, վտանգը ավելի քիչ է, դրա համար այդ բոլորը ինչ որ ասում են մասնագետները, ինչ որ ասում է պետությունը, ինչ որ նրա ներկայացուցիչները, վիրուսահամաճարակային ծառայության ներկայացուցիչները, հարկավոր է դրանց հետևել։ Կորոնավիրուսով չվարակվելու համար պետք է հետևել պահանջվող հիգիենայի բոլոր կանոններին։ Առնվազն 20 վայրկյան լվալ ձեռքերը օճառով և ջրով, հատկապես ցանհանգույց գնալուց հետո, ուտելուց առաջ, քիթը մաքրելուց, հազարուց կամ փռշտալուց հետո։ Մաքրեք և ախտահանեք տան մեջ գտնվող այն առարկաները, որոնց հաճախակի եք դիպչում։ Իսկ տանից դուրս գալուց անցկացրեք դիմակներ, դրանք որոշչապով կպաշտպանեն ներթափանցող վիրուսներից։ Ոչ մի բան չենք օգտագործի։ Վիրուսը H1 հիվանդությունը ավելի դժվար հասանելի է մարդուն համար, հիվանդությունը, կարծես կորոնային վիրուսը։ Ինչ ժողովրդի մեջ են գերի ցավեք, վիրուս, ինչ անտիբիոտիկ տեղերը գծախեն ժողովրդին, բիզնեսներն իրենց առաջ կտան։ Ես դուք չեք վախենա։ Չէ, անգամ չէ, աստված ինչ որ տվելի։ Իսկ պաշտպանվելու միջոց որը եք պաշտպանելու միջոց օճառով լվացվել շուտ-շուտ։ Ամեն պարակային ձեռքտալու թող բան ձեռնոցներով մոտենան, անձեռնոցնիկ օգտագործեն։ Ինչ կա, վիրուսնի ժողովրդին հիվանդությունն որ մեջ կգնի վիրուս, անգամ ժողովրդի խուճապի կմատնեն իրենց համար։ Իսկ տնական պայմաններով ընդդիր կաթխմեն, մերղը օգտագործեն, թեյ օգտագործեն, տնական պայմաններում, ավել ճիշտ չէ դիք, քանս օգտագործեն այս տեղերը, դեղորյակը կառնեմ ժողովրդին գծախեն, որն օգուտ կուտա, որին չի դա։ Մեր մոտից հիմնականում գնում են բժշկական թեյեր, անտիսեպտիկներ, ցավազրկողներ, հակավիրուսային հաբեր, պատիճներ, շատ այլ դեղեր, որոնք մարդկանց անհրաժեշտ են տվյալ վիճակից դուրս գալու համար։ Շատերը ես տեսնում եմ, որ վախենում են, գալիս են ներս ապտեկներում, հիմա դեղատներում, դա երևում է անմիջապես։ Եվ ինչքան հնարավոր է խորհուրդներ եմ տալիս, որ վախենալ, խուճապի մատնվել պետք չէ, պաշտպանվել։ Պաշտպանվել պետք է նաև դիմակներով։ Ճիշտ է, դիմակը
հիմնականում ռիսկայնությունը իջեցնում է մինչև 80%-ով, բայց մյուս 20% արդեն վտանգ է սպառնում, բայց համենայն դեպս եթե այդ բոլոր պայմանները ինչ որ խորհուրդ է տալիս պետությունը, պետական մարմինները, ծառայությունները, հարկավոր է հետևել դրանց եւ մարդիկ կխուսափեն համաճարակից։ Իտալիայում, Եվրոպայում մենք մտածում ենք, որ Իտալիան դա զարգացած երկիր է եւ ինքը պաշտպանված է, բայց դուրս եկա, որ ամենաչպաշտպանված երկիրը դուրս եկա Իտալիա, որտեղ այդ ծառայությունները շատ թույլ գտնվեցին եւ չկարողացան անմիջապես վերցնել իրենց վերահսկողության տակ այդ համաճարակի տարածմանը, արդեն այն վերածվում է համաճարակի եւ պետք է ասել, որ մարդիկ վերջիվերջո պետք է զգան, ինքնագիտակցեն, հարկավոր չէ այցելել Իտալիա, Չինաստան, Իսպանիա, ինչ է, ռուսական լավ խոսքը պրիսպեչելս, շտո՞ լի, չի կարելի, վերջիվերջո իրենց հարազատներին են վտանգի ենթարկում, մոտ ինքներին, բարեկամներին, մի ամբողջ ժողովուրդ է վտանգի ենթարկում, թող վերցնեն դեղեր, համապատասխան նյութեր, անտիսեպտիկներ եւ իրենք կլինեն պաշտպանված։ Մետաղական մակերեսի վրա վիրուսը ակտիվ է 12 ժամ, գործվածքների վրա 6-ից 12 ժամ։ Նախ առաջինը իմ խորհուրդն այն է, որ պանիկայի չենթարկվեն, այդ խուճապը ամենամեծ թշնամին է ամեն պարագայում, հիգենայի կանոններն են ամենակարևորը պաշտպանել, ինչպես ամեն օր, ամեն ժամ մենք լսում ենք այդ մասին, անտիբակտերիալ օճառներով լվացվեն հաճախակի, սպիրտ պարունակող հեղուկներով լվանան ձեռքերը, երբ դրսից են ներս գալիս հատկապես, աշխատեն իմունիտետները բարձր պահել, իսկ առանձնապես այդպիսի դեղորայք, որ օգտագործեն, որպիսի չվարակեն, այդպիսին չկա, չվարակվեն, այդպիսին չկա։ Դիմակները շուտ են վերջացել մեր մոտ, բայց մինչև այսօր էլ պահանջը կա, սկզբնական մասում հենց տարածվեց այդ վիրուսի մասին լուրը, ավելի շատ էր պահանջարկը, քան հիմա, կամ գուցե տեղյակ են, որ չի ճարվում դրա համար, էլ չեն ուզում էլի, գալիս են այդ վիետնամսկի բալզամ են հիմնականում վերցնում, օքսոլին են վերցնում, որը չգիտեմ ինչքանով է նրա արդյունավետությունը, սպիրտ են վերցնում եւ իմունիտետը բարձրացնող դեղամիջոցներ, վիտամին C, մուլտիվիտամինի կոմպլեքսներ եւ այդպիսի տարբեր դեղեր էլի, հակավիրուսային դեղեր։ Այս հիվանդության համար հատուկ բուժում չկա, այնուհանդերձ ախտանիշների մեծ մասը կարող է բուժվել։ Կորոնավիրուսը ջերմակայուն չէ, ոչնչանում է նույնիսկ 27 աստիճան տաքության դեպքում, արագ ոչնչանում է արևի ազդեցության տակ։ Այն օրինակ ես խորհուրդ կտայի մեր ծառայություններին, տեսնում եք Իտալիա ինչ են արել, ամբողջ շրջանները բաժանել են եւ փակել են իրարից, լրիվ դրված է սահմանափակող անցատեղեր, որտեղ հսկում են շրջանները արդեն, քաղաքները, մեկուսացվել են մեկը մյուսից, որտեղ դա է միակ ելքը կանգնեցնելու այդ համաճարակը այնտեղ։ Մեր մոտ այդ բոլորը չեն անում, սպասում են այն, կարող է եւ կարող է այդ մտքով, կարող է եւ ոչինչ չլինի, բայց այդպես չհարգավոր է, օրինակ Նինոց Մինդայի հարավային արևմտյան սահմանում, այնտեղ Հայաստան գնացող, Թիվլիս գնացող սահմաններում կանգնեցնել այդ ծառայությունները, որոնք պետք է հսկեն, ավտոբուսը, տրանսպորտը գալիս է, հարգավոր է կանգնեցնել, ջերմությունը չափող ապարատներով մարդկանց ջերմությունը չափել, հետո բաց թողնել։ Այսպիսով գալիս ենք այն եզրահանգմանը, որ կորոնավիրուսից պաշտպանվելու համար ամենակարևոր գործոնը մաքրությունն է։ Պահպանեք հիգիենայի բոլոր կանոնները, խուսափեք մարդաշատ վայրերից և հնարավորինս շատ օգտագործեք ցիտրուսային մրգեր։